Մենք մեզ խաբել ենք, բայց Եվ սա իմ ամենամեծ սխալն է, որովհետև տեսեք, երբ որ մենք 18 թվիներ դրանից առաջ է, որտեղ գնում ենք ծնունդ գնունք, ամենտեղ, մարդիկ անպայման խմում են խաղաղության կենացը, անպայման. Եվ մենք ժողովրդի այս ուղերձը չլսեցինք եւ չասեցինք, որ ժողովուրդ գիտեք ինչ, չի լինի, որ համ խաղաղությունը լինի, համ ստատուս քվոն պահպանվի, չի լինի տենց բան. Մենք երբ որ ասում ենք խաղաղություն, ասում ենք դե խաղաղություն սեն ձգենք էլի։ Եվ իմիջայլոց բանակցային այն տակտիկան, որ վատագույն բանակցությունները ավելի լավ են, քան լավագույն պատերազմը, այդ է դրա մասին էր։ Այդ որ իրենք ասում են հաջող դիվանագիտություն, նկատի ունեն, որ իրենք հաջող ժամանակ են ձգել։ Բայց ա, իրականում ժամանակը մենք չենք ձգել, այլ ձգել Ադրբեջանը։ Եվ երկրորդը 18 թվին էլ ժամանակ ձգելու տեղ չկար։ Եվ դա է եղել, եւ շարունակում մնալ մեր ամենամեծ սխալը, բայց ինչն է ետ պահել իրականում։ Այն ինչ որ ինչի մասին խոսեց Արմեն Ռուստամյանը, եւ ինչի մասին խոսեց Արծիկ Մինասյանը։ Եվ ինչի մասին ես այլ ձևակերպումներով խոսել եմ մի քանի անգամ տարբեր ասուլիսներում, ասելով, որ ոչ թե խնդիրն են աղել, որ քաղաքական կամ չի եղել փողզիջման կամ զիջման գնալու, այլ չի եղել զգացողություն, թե որտեղ ավարտվում այդ զիջումը։ Որովհետև այն զգացողությունը, որ զիջումից հետո նոր պահանջա լինելու, եւ իմիջայլոց Սերժ Սարգսյանի բանակցային պատմությունը դա ցույց տվեց։ Եվ այո, այն, որ մեզ ուզում են ոչնչացնել, այդ շատ հստակ գիտակցությունն է, որ թույլ չի տվել դա անել։ Որովհետև եթե լիներ զգացողություն, որ այն մի գիծ կա, որտեղ զիջում ենք ու վերջ դրանով ավարտվում, մենք ստանում ենք խաղաղություն, այդ զիջումը կլինի։ Այստեղից ասում ենք, որ այ գրած էր ընդեղ, որ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները պետք է միանային բանակցություններին, չի ասվում, որ ասում ենք Լեռնային Ղարաբաղը պետք է միանար բանակցություններ, ոչ, տենց չի ասում, ասում ենք Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, այսինքն բանակցություններին պետք է գային այդ տրամաբանության Լեռնային Ղարաբաղի հայ և ադրբեջանական համանքի ներկայացուցիչները։ Ախր այնքան կուզեմ, որ այս սենց անելովը լներ, այ ետ, այդ թուղթը ես երևի վերջին 5 տարվա ընթացքում մի 500 անգամ կարդացել եմ։ Ասում են ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահություն։ Հա, ոչնչացնելը, ոչնչ։ Հիմա մեր խնդիրն ի՞նչ է, պետք է ուրիշների մեզ ոչնչացնելու մղումը կառավարել։ Այդտեղ եկեք սա ձևակերպենք, եկեք մեթոդների մասին մտածենք։ Ես չեմ ասել երբեք, ոնց որ դեթենս, ես չեմ ասել, որ մենք բարձրագույն ճշմարտության կրող ենք, երբեք։ Երբեք չեմ ասել։ Եվ եթե տենց լներ, այս խոսակցությունը տենց տեղի չեր ունենա։ Ասում եք ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահության ներքո պարտավորվել է, ճիշտ եք ասում։ Մենք ենք գրել մեր թղթի մեջ։ Հարգելիներ, ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահները իրար հետ չեն խոսում։ Չեն խոսում, իրար ասում են, ես իրար հետ չեմ խոսա, նույն սեղանի շուրջ չեմ նստի։ Ասեք ձևը Հայաստանի Հանրապետության իշխանության պարտադրելու ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահ երկրներին նստել իրար հետ նույն սեղանի շուրջ։ Ասեք ձևը։ Դուք հիշեցիք Քելբաջարի ՀԴՄ-ն։ Շնորհակալ եմ, որ հիշեցիք, որովհետև դա անկյունակարային հարցն է։ Այ հենց դրա մասին է։ Որ այ մեզ թվում էր, որ մենք կարանք հարկ չվճարենք, ՀԴՄ-ը չխփենք, հետո հայրենասիրական բաներ, ճառեր ասենք։ ՀԴՄ-ն պետություն ունենալու գինն է, որով մենք վճարում ենք։ 2 օր առաջ հարկատուների օրն էր, եւ ես ուզում եմ էլ եմ ասում, եկեք հասկանանք հարկը ինչ է։ Հարկը պետություն ունենալու գինն է։ Մենք ինչքան Հայաստանի Հանրապետությունում, ինչքան ԶՊՄԿ-ն թաքցրել է հարկերը, այնքան հրաժարվել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունից, տարածքային ամբողջականությունից։
Եվ մենք դրա հետևանքներն ենք կրում։ Եվ մենք պետք է սա արձանագրենք, եթե մենք ուզում ենք պետություն ունենալ, պետք է մեր տնտեսությունը, այո, գեներացնի հարկեր։ Մենք պետք է հարկեր վճարենք, յուրաքանչյուրս։ Այս առաջկայում համընդհանուր հայտարարագրման մեխանիզմն է գալու։ Կողմ քվեարկեք, հարգելի ընդդիմադիրներ։ Որտեվ դա նրա մասին չի, որ ինչ-որ մեկից ուզում է փող տան, դա նրա մասին է, որ մենք որպես ժողովուրդ, եթե ուզում ենք ունենանք պետություն, պետք է վճարենք այդ պետության գոյության իրավունքի համար, որովհետև պետություն ունենալը ամենաթանկ հաճույքն է, որ ժողովուրդը կարող է իրան, դրանից ավելի թանկ հաճույք չկա։ Եվ մենք, այո, 30 տարի չենք վճարել մեր պետության համար, մեր պետության համար վճարել են ուրիշները, եւ այսօր էլ են շարունակում վճարել ուրիշները, դրա համար կրանը ուրիշ տեղ է։ Հիմա մենք պետք է ինձ անենք այդ կրանը տեղափոխենք այստեղ, այս շենք, այ դուք, մենք ազգային ժողովի պատգամավորների ձեռին պետք է լինի այդ կրանը, պրոբլեմն այն է, որ այդ կրանը մեր ձեռքում չի։ Մի քանի էլի դիտարկումներ կան, որոնց ուզում եմ անդրադառնամ, հոկտեմբերի 19-ը էլի քննիչ հանձնաժողով եկեք։ Եվ պետք է մենք դա ինչքան էլ բարդ լինի, պետք է հրապարակային անենք, որ հոկտեմբերի 19-ին Շուշի մերն էր մնում, ախր ձեզ այնպիսի մեծ հիասթափություններ են սպասում, ընդ որում ապացուցելի հիասթափություններ։ Եկեք, խնդրում եմ, եկեք։ Եկեք տվեք բոլոր հարցերը, ընդ որում կբաժանենք երկու մասի, ես հրապարակային ելույթ կունենամ, հետո հարցերը կլսենք, այն հարցերին, որ թեկուզ ինչ որ կերպ հնարավոր է հրապարակային պատասխանել, ես հրապարակային կպատասխանեմ, այն մյուս հատվածին էլ ոչ հրապարակային կպատասխանեմ։ Էլի խոսում են լեգիտիմ, ասում են, այս նախընտրական ծրագիրը, չգիտեմ, ես կետը չեք կատարել, լեգիտիմության ճգնաժամ կա։ Այսինքն պաստոն են սրանից առաջ ձեզ համար լեգիտիմ էինք, բա որ լեգիտիմ էինք, մինչև ես, ինչի եք, ոչ մի անգամ, այս առաջի անգամ է, որ դուք խոստովանում եք, որ մենք երբևէ լեգիտիմ ենք եղել։ Այն էլ են կոնտեքստում, որ հիմա լեգիտիմության ճգնաժամ է։ Բայց եթե լեգիտիմ ենք, ինչի եք մեզ բան անում, ինչ ասես ասում։ Ասել եք, որ լեգիտիմ, հա, կներեք։ Ներողություն եմ խնդրում, եթե ճանաչել եք մեզ լեգիտիմ, ուրեմն ներողություն եմ խնդրում։ Եվ ուզում եմ ավարտել այս ընթացքում, այս դահլիճում և դահլիճից դուրս անընդհատ քննարկվող և օդում պտտվող մի թեմայից, որ ասում են, որ փորձ են անում ներկայացնել, որ կառավարություն, եկեղեցի, որ եկեղեցու հարաբերությունները, հայ առաքելական եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն կամ պրոբլեմներ կան այդ հարաբերություններում։ Եթե, գիտեք, շատ տարօրինակ է ու աղմկոտ հայտարարություն եմ անելու, եթե եկեղեցու հարաբերությունները կառավարության հետ լավ չեն, ուրեմն եկեղեցու հարաբերությունները լավ չեն Աստծո հետ, և դա համաձայն քրիստոնեական տեսության։ Եվ ես ուզում եմ դա ապացուցելու համար մեջբերել Պողոս առաքյալի հռոմեացիներին ուղված թղթի 13-րդ համարից մի մեջբերում, որտեղ ասում է. «Չկա իշխանություն, որ Աստծուց չլինի, և եղած իշխանությունները Աստծուց են կարգված, հետևաբար ով հակառակում է իշխանությանը, Աստծո հրամանին է հակառակում»։ Թող եկեղեցին ինքը իր էության, ինքը իր տեսության և ինքը իր հավատի մասին մտածի, և Աստված մեզ օգնի պահպանել, զարգացնել և հզորացնել ու խաղաղություն բերել Հայաստանի Հանրապետությանը։ Եվ էլի եմ ասում, այստեղ ասում են, որ այ գնալու այս աստորագրելու, այն աստորագրելու, էլի ասում եմ, որ եթե բանը հասնի ընտեղ, որ թուղթը հասել այն կետին, որ ստորագրենք, թե չստորագրենք, այդ վատ նորություն չէ, լավ նորություն է։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել 2020 թվի նոյեմբերին Եռակում հայտարարության պատմությունը։ Հիշում եք ինչքան, ինչ ասես ասեցիք, ինչ աս, ոտերի տակ տվիք այդ նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Այդ նոյեմբերի 9-ի հայտարարությունը մեր երազած հայտարարությունը չէր, բայց այսօր մենք ինչի մասին ենք խոսում,
Ինչ ասում ենք մեր դիրքորոշումը իրավականորեն Լաչինի միջանցքի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի հետ կապված, Լեռնային Ղարաբաղի շփման գծի հետ կապված, բանի տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված, գերիների հետ կապված, ամեն ինչի հիմնավորում ենք նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ. Այլ բան, որ այդ հայտարարությունը չի կյանքի կոչվում, Եվ սա է պատճառը, որ այդ փորձը հաշվի առնելով, մենք ասում ենք խաղաղության պայմանագրի մեջ պետք է լինեն մեխանիզմներ, որոնք բացառեն նման իրավիճակը. Եվ սա է պատճառը, որ մենք ասում ենք, եւ ասում ենք, ինչի մասին եք բանակցում, ամեն ինչի մասին ասել ենք, իմ ելույթում, եթե դրանից առաջ ինչ-որ վերապահում է, իմ ելույթում կետ ես ամեն ինչի մասին, եւ ասել եմ մեր դիրքորոշումների մասին, եւ ասել եմ պրոբլեմների մասին, որը կա, բայց ես ձեզ ասեմ, այն թուղթը, որը ձեզ առաջարկում ենք, կարող ենք ցույց տալ, այդ թուղթը, երբ որ մենք ուղարկել ենք ադրբեջանական կողմին, նույն պահին ես պատրաստ եմ, այսօր էլ եմ պատրաստ մեր ուղարկած թուղթը ստորագրել, այլ բան, որ Ադրբեջանը չի ընդունում մեր ուղարկած թուղթը, եւ հետեւաբար պետք է որոշել ինչ անել, եւ մենք կարծում ենք, որ ունենք բավարար